Ողջույն, Արարատ Մամուլի ակումբի հյուրն է Քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանը, բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Շիրինյան, ինչպես է գնահատում ներկա քաղաքական իրավիճակը։ Դեք դժվար է ընդհանրապես այսօրերին գնահատել արտաքին դրսևորումներով, բայց ներքին իմաստով կարծես թե հեղաշրջման կամ ռևանշիզմի ուժերի գրոհը տապալված է եւ անգում է արձանագրում, որոնց քաղաքական ուժ ասելը խիստ պայմանական է, որովհետեւ դա նախկին քրեոլիգարխիկ կամ գողապետական կամ պլուտոկրատական իշխանության ժառանգորդական այսպես գործունեություն այդպես ասենք եւ ջախջախված են իրականության մեջ, եթե արտաքին ներարկում չստանան, արտաքին հարցը փակված է, բայց որ դանդաղ է, չէ, այս լուսանցքում են հայտնվել, ցավալի է, մեր ժողովրդի մի մասն է դա, ճիշտ է, անցյալը եւ ներկան բախտոր ջրերի մեջ է, ներքին արտաքին եւ այլն, բայց ցավալի է, բայց թե ինչպես ասում են, դասական խոսքը կա, չէ, ունենք ինչ ունենք, եւ այդ իմաստով անցում է կատարվում։ Այս 2-3 օրը ինձ թվում է, որ մի շրջափուլ կվերջացնի, երբ որ ի վերջո նախագահի ֆոկուսային իրավագիտական հնարքների շրջանակից այդ գլխավոր շտաբի պետի հարցը դուրս կգա եւ նոր գլխավոր շտաբի նոր պետը կպաշտոնավարի եւ այս փուլը կվերջանա։ Հիմա տեսնենք, թե ներսից ու դրսից, որովհետեւ ես ենթադրում եմ, որ դրսից աջակցություն ունեմ, ուրեմն ինչ փորձանք կբերվի մեր ժողովրդի գլխին։ Իսկ ընդհանրապես որ ասենք, սա այսպես զարգացման իմաստով, այսպես կայուն անկայունություն է, եթե նկատել եք, անընդհատ մի ձախողումից հետո անկայունության նոր օջախ է առաջանում, նոր պատրվակով, նոր բաներով։ Իհարկե, բայց սա ունի արտաքին օժանդակություն, եթե նայել եք Ռուսաստանից պաշտոնական ուրեմն քաղաքական ուղղության կողմից երթում է հնչում, որ մենք ռազմավարական դաշնակիցներ ենք, իբրև ես եմ ասում, էլի, ուրեմն եւ աջակցությունը հայտնվում Հայաստանի ժողովրդաիշխանությանը, բայց ռուսական հեռուստաընկերություններ եւ լրատվական այն հզոր կայքեջեր գիշեր-ցերեկ լուտանք են թափում Հայաստանի Հանրապետության վրա, իրականությունը Հայաստանի վրա է, բայց դա սիմվոլացվում է այսպես վարչապետի անձի վրա եւ ուրեմն դա փաստորեն աջակցություն է հայտնվում այս ուժերին, որոնք անդադ ձախողվում են, էլի։ Ուրեմն սա ակնհայտ է եւ ցավալին ինչ է, որ երևի թե առաջին անգամ ասեմ, որ այս լուտանք թաքփողների հարվածային ուժը արմյաշկեքն են։ Ազգությամբ հայեր, չգիտեմ ռուսացել են թե չէ, բայց մանգուրտի հավանաբար հոգեբանությամբ դասական հայեր, որոնք 1920 թվականի իրենց նախահայրերի Միկոյաններ, Ավիսներ, որոնք Հայաստանը Թուրքին հանձնեցին, ուրեմն Աթարբեկյաններ, Ճիվաղներ, սրանց քաղաքական հոսանքի շարունակությունն են։ Հիմա նորույթ ինչ որ պետք է ասեի ես բոլորս դուք մյուսները, ովքեր որ գիտության մեջ են կամ քաղաքականության, գիտեն, որ 2008 թվականի օգոստոսի 8-ին Ռուսաստան ներխուժեց Վրաստան եւ այնտեղ էլ Վրաստանի հետ գործողությունները պայմանավորված էին իբրև թե Սաակաշվիլիով իբրև թե։ Հիմա բայց հարցը ինչն էր, ես չեմ հիշում, չեմ տեսել, չգիտեմ, ասենք տվյալ բարակայում Ռուսաստան մի վրացի, որը ուրեմն Սաակաշվիլու ողերին թշնամի էր անձնական, բայց լուտանք թափեր ուրեմն Վրաստանի եւ Վրաստանի իշխանության վրա, պետության վրա։ Ես դա չեմ տեսել։ Չգիտեմ, եթե մեկը կա, թող ասին, մանավանդ որ պիտի այս արմյաշկեքի իմանան, որ իրենց հզորությունից անդին վրացական վերնախավը ցարի ժամանակ եղել է արքունիքի մաս, իրենք եղել են ծառա, ինչպես որ
այսպես բարական եղել է։ Ցավալի բան է սա։ Նույնիսկ այսպես կարող եմ ասել, եթե որը մեկը գիտի թող հանրայնացնի։ Ադրբեջան կոչված այդ կիսացեղը, որ էթնոգենեզ է ապրում, եւ տեսնում ենք ինչ արյունոտ ճանապարհով, ուրեմն այդ նույնիսկ Ալիևների ժամանակ անգումի, չէ որ մենք հիմա մենք ենք պարտվել, առաջ էլ իրենք են ջախջախվել, այդ այդպես չի որ իրենք հաղթական են եղել։ Ես չգիտեմ որևէ ադրբեջանցի, որ ռուսական հեռուստաընկերություններով լուտանք թափեր մշակույթ չունեցող, պատմություն չունեցող իրենց պետության եւ ղեկավարության վրա։ Սա ողբերգություն է հաջորդի համար, որը ձևավորվել է դարեր առաջ, եւ ես կարծում եմ, որ մեր պիտի հասկանանք, որ հայկական հեղափոխության բաղատերի չնայև այս տարրին կամ ներս բերելն է այս հազգային տիրույթ, որի վրա ես ընդհանրապես հույս չունեմ, կամ էլ պետք է դրանց հայտարարել, որ դրանք ոչ մի իրավունքով, ոչ մի ձևով Մարգրիտներ, Բաղդասարովներ, Միգրանյաններ, ուրեմն ոչ մի ձևով հաջորդին ներկայացնել եւ Հայաստանի դեմ ուրեմն լուտանքի իրավունքը չունեն եւ չեն ներկայացնում։ Եվ եթե իշխանություն ամրանա, իհարկե գիտենք, որ վիճակը ծանր է, կարծում եմ, որ պետք է սրանց ցուցակ կազմել եւ անցանկալի հյուր հայտարարել Հայաստանի Հանրապետությունում եւ կոչ անել աշխարհի հայությանը, որ չշփվել այս արմյաշկեկի վրա։ Արմյաշկեկն էլ, ասեմ, Ռափայել Պատկանյանի տերմինն է, երբ նա ասում էր, որևէ հայ, եթե Հայաստան ազատության եւ անկախության համար չի պայքարում, արմյաշկի ցենկը չի կարող լինել։ Սրանց մի բան հիշեցնեմ։ Իհարկե իրենց երկիրն է, իրենք ըստ էության, ոնց ասեմ, ըստ էության պահպանել են միայն իրենց ազգանունը, այն էլ մոդիֆիկացիաներով, գերով, հայկական չի էլի, բայց այստեղ մի բան կա, որ իրենք պիտի հիշեն Լորիս Մելիքովի երջանիկ ճակատագիրը, գիտեք չէ ինչ անփառունակ վախճան ունեցավ նա ռուսական պետության մեջ, երբ ռուսական իմպերիայի արչև ունեցած իր ծառայություններով շատ քչերը կարող են համեմատվել ռուսների ընդհանրապես կայսրության գործիչների մասին է խոսքը եւ մի գործիչ, որը ոչ միայն նվաճումներ են անում ռուսական պետության համար Կարս եւ այլն, այսպես, այլ նաեւ դարձավ պետության վարչապետ։ Եվ հայտնի է պետության Ալեքսանդր II-ի աջ թև, չգիտեմ ինչը, այսինքն այդ իմիջիայլոց բավական լուսավորյալ ցար էր։ Այդ ուրեմն նրա կողքին Ռուսաստանը բարձրացրեց, սահմանադրություն տվեց Ռուսաստանին, բայց կենսագիրները գրում են, ականատեսները մեկ է։ Ինքը երբ խոսում է ռուս չինովնիկի հետ, բարձ է, որ ընդունում էին կայսրության վարչապետ նրանով, բայց ասում է, հենց շուրեր կարլիս հետևից ասում են արմյաշքան ես ով է, ուրեմն սա պիտի իմանան, անփառունակ վախճան է, ուրեմն չի կարող լինել, այն ժամանակ մանավանդ, որ մեր հեղափոխությունը չափազանց արդար է, սա մեր ժողովուրդը չի ապստամբել, որևէ մեկի թելադրանքով, որևէ մեկի համար, ինքը սեփական դահիջների եւ սեփական գողերի երկիրը կողոպտածների դեմ է ապստամբվել եւ այստեղ իհարկե սա ես գիտեմ ինչու է Ռուսաստանում այդպիսի իշխող շրջանակները նկատում եմ ինչու է կատաղի այդպիսի կազմակերպված հակագրող ուրեմն լինում որովհետեւ Ազատ Հայաստանը մահ է շատերի համար, ազատ Հայաստան, ժողովրդավարացող Հայաստան եւ այլն, բայց այդ Հայաստանը մենք 100 տարվա ընթացքում տեսնում ենք, թե ողերին թշնամիների եւ ողերին բարեկամությամբ ինչից ինչ մնաց։ Գիտեք, էլի չասեմ, ինչից ինչ մնաց եւ վերջին հարվածը ստացանք Արցախում եւ հիմա էլ ինչ որ բաներ կան, այդ նույն շրջանակները պաշտպանում են հայկական բանակին իդեմս գլխավոր շտաբի պետի փոփոխության կարծես ինչ է եղել, բանակ է, գլխավոր շտաբի պետը փոխվելով պիտի փոխվի, որտեղ այդպեսին է կամքը եւ պաշտպանում են իրենց դաշնակից են հայտարարում այն պետության այն բանակին, որոնք իրենք նպաստել են, որ պարտություն գրի, չասեմ ջախջախվի, չէ, բարձ է ինչ է գալ։ Եվ այսպես հակասական իրականություն, այս բոլորը մեզ կյանքում փոթորիկներ է առաջացնում,
տևական, այսպես ուրեմն անկայունության վիճակ առաջացնում, բայց կարծում եմ, որ մենք մեր ժողովրդի իմաստության շնորհիվ, որի դրսևորումը տեսանք վերջին միտինգին, որը ինձ հիացրեց ասեմ, այդ միասնականություն, նաև իշխանությունից չափազանց դժգոհ լինելու պարագան գործող իշխան, որտեղ նա չի կատարել իր պարտականություններն ու խոստումները շատ բաներով, այդ պարագայում անգամ նորից կանգնեց իշխանությանը թեկունք, ազատության, այսինքն հայրենաշինության եւ պետականաշինության այդ գործընթացին ուրեմն թիկունք եւ փաստորեն նախանշեց մեր զարգացման ժողովրդավարական ճանապարհը եւ սա մեր ժողովրդի հանճարեղ իմաստությունն է մնացածն էլ կարծում եմ որ ժամանակն է որ այդ ամեն մի افغان ախոր Հայաստանում պիտի մաքրվի այդ թվում առաջին հերթին Բաղրամյանի افغان ախորը պիտի մաքրվի որտեղ դրանք ոչ մեկին չեն ներկայացնում բացի իրենց քրեական այսպես կողոպտիչ ոնց ասեմ գողացած այդ ամեն անցյալը եւ պատասխանատվության առաջ պիտի կանգնեն դատարաններում որտեղ շատերի վրա դրանցից քրեական գործ կա թող գնան իրենց արդարությունն այնտեղ ապացուցեն ոչ թե խառնակցություն անեն եւ գիշեր ցերեկ դիզբոն դիմեն այսպես դիզբոնն ու փաստորեն այստեղ Բաղրամյան այսօր իրար հետ ներդաշնակ գործում են առաջացնելով տագնապ առաջացնելով ներքին անկայունություն եւ վերջին աշոժորդի հոգին քրքրելով սա հոգեբանական քաղաքական շատ մեծ խնդիր է եւ միաժամանակ այսպես տնտեսական զարգացումը դժվարացնելով փորձել այդ դժգոհությունը կառավարության դեմ շուռ տալ, չէ՞։ Առաջանում է եւ բարձր որ ժողովուրդը թվում է թե պետք է ապստամբվի, իրենք էդ են անում, որ ապստամբեցնեն, որովհետեւ իրենց արածը ոչինչ դուրս է գալ։ Կարող եմ ասել քաղաքական պրոգնոզի, քաղաքական վերլուծության 0 դուրս է գան, բացարձակ 0, ոչինչ չստացվեց, որը վարչապետին չկարողացան վնասել, եթե մտներին սպանելներ, միտինգներին ոչ մեկը չի գնում։ Եվ ինչ որ մարդիկ հավաքվել են եւ դեմականացրել են ճաղճաղում են, այդ ես հասկանում եմ ինչ է, ներվային վիճակում են ճաղաշարերի դիմաց, երևի որ այդտեղ անում են ճաղաշարը աչքերի առաջ է գալիս, բայց կառավարությունը արագ պետք է այդ ճաղաշարերի մեջ տանի, հարցերը փակի վերջացնի, հնարավոր չի երկիրը երկար ժամանակ էս բանի մեջ պահել ու ասեմ մի բան մեր պետության պատասխանատուներին, եթե վիճակը ձգձգվի, քանի անգամ ասել եմ, հիմա կատեգորիկ եմ ասում, կարող է երկրի արտաքին միջամտություն լինել, օգուտ ուրեմն գողապետական իշխանության ձգձգելը մահվան նման բան է, վերջացրեք այս հարցերը։ Օրենքի առաջ պիտի գործ ունենան եւ ազգային միասնության հետ ոչ մի առնչություն չունի։ Ամենամիասնական ազգերի պետությունների մեջ քրեակատարողական հիմնարկները լիքն են ուրեմն կանոնները կարգը օրենք խախտողներով, այնպես որ դա չպիտի բան անել։ Չէ, Սիցիլիայում էլ այսպես կա ծովահրեշը կա, բայց իտալական պետություն տեսնում եք վզներից բռնա չբլդում է բանդեր, որտեղ առանց դրա պետություն չի կարող լինել։ Պարոն Շիրինյան, կարևոր շեշտադրումներ արեցիք, բայց նաև խոսեցիք հանրահավաքի մասին վարչապետի հրավիրած։ Գլխավոր շտաբի հայտարարությունը հաջորդեց այդ հանրահավաքին, սպասվում էր նման մարդաշատ հանրահավաք։ Դե ես ասեցի, տեսեք, մենք հիմա չենք կարող նստել մտածել, թե սրանց հիվանդ ուղեղներում ինչ է առաջանում, կամ ինչ սիգնալ ազդանշան են ստանում դրսից, չէ, դա չենք կարող, բայց կանոնը պարզ է, այս մի խնդրով հաջողություն չունեցաք, չտապալեցիք, չկարողացաք այս մեկը, եթե մի դուռը փակել եք, արդյունք չկա, մյուսն եք փակում եւ այլն։ Այստեղ դա բանը չէր, խնդիրն է, որ դուք վառեք պահում անկայունությունը, կայուն կերպով անկայունություն եք պահում, անկայունությունը ներքին եւ արտաքին միջամտության լավագույն բազա է։ Հիմա իսկ բանակը ճիշտ ասած այստեղ իհարկե ամեն ինչ է սпасելի է, որտեղ սրանք բարձր սխեման, եթե Լավրովն ասեց հիշում եք 2+7 պատերազմի երկրորդ օրն էր, չէ, եւ հետո 1000 բան բարձվեց, որ այս գեներալը չքացել է, այս մեկը չքվել է, այս մեկը ուրեմն բան է եղել, ինչպես 1920 թվականի Կարսի հանձնման օրերին, երբ հայ գեներալները զորքով փախան, որովհետեւ թուրքին չդիմադրեն, կռիվ չի եղել, փախել են։ Այստեղ էլ չէ 1000 մի պատմություն է եւ դրա համար ես գտնում եմ ազգային ժողովրդի հանձնաժողովը ստեղծի ուսումնասիրեն, հատկապես ջրականի շրջանը, ինչու է սպանդի վերածվել։
Չէ, այստեղ եղել եւ այդ Արտակը ինչան է Խաչատրյան, որ ազատել են, տեսեք ինչից սկսվեց, որի մասին մոռացան։ Գլխավոր շտաբի պետի հարցը չէր։ Ազատվել է տեղակալը, որը եղել է պատասխանատու ջրականի շրջանում, այսինքն այստեղ, որտեղ պիտի ադրբեջանցիներն անպայման առաջ շարժվեին, խոսակցություններ կա, որ ախրելի քանակությամբ զինամթերք է, պահեստներ են մնացել, եթե ասենք ինձ թույլ տամ ասել, կարող եմ ասել հանձնել են, ով կարող ասել, որ չեն հանձնել, որովհետև այստեղ է, որ չէ, այդ որ 5 ցավալի ես կորուստներ, գերիներ ես հատվածներում են եղել, հիմա սրա հարցն է և սրան ազատում են, ինչ է, ապշակ է, մի անգամից ասում են ոչ, սա չպետի ազատ, գողականով է, բանակը ինչպես կարող է լինել, չպետի ազատվի, ուրեմն լավ է արել, վարչապետը որոշում է կայացրել, ինչ-որ հաշվի վրա, կամ որևէ մեկ ով որ վերադասը, կառավարություն ազատել է նրան աշխատանքից, դուք ինչ եք իրար խառնվել, այն օնիկ ուրեմն ինչաներ, Գասպարյան, դու ինչ ես իրար խառնվել, տեղակալիդ են ազատել, ուրեմն կառավարությունը քո տեղակալին ազատելու իրավունք չունի, քեզ էլ կազատի, հիմա 1000 մի բան արեցին եւ այն մանունը, որ ունեիր հարգանքը մեր ժողովրդի մեջ, դա դարձավ կասկածելի, թե ասում ես, բա ինչի է սրանք խմբով, դուք կարող եք ռուսական պետության մեջ բերեք մի օրինակ, գեներալները ապստանվեն պետության դեմ և չպատժվեն գերտաստաններով, մակատան էին գնալու, այնտեղ հիմա վաղուց երևի գնացել էին ուրանի հանքերն էին գեներալական ձեռներով մաքրել, ոչ թե կգային են հարցազրույցներ, կուսակցություններ և կանգնեին չքմեղանալու տեսարաններ կսարքեն, հիմա դա սպասելի չէր, բայց դուք տեսեք սրանց նույնիսկ ուրեմն վարչապետության թեկնածուն կանգնած բան է անում, կոչ է անում բանակին չընդհարվել պետությանը։ Ես զարմանում եմ այս իշխանության վրա, որ վաղուց չի ձերբակալել սրան։ Պետք է ոչ թե դատարան տալ, այս դատարաններում է, այլ սպեցնազով սրանց հարցը պետք է փակել։ Ինչպես է հնարավոր ցեղասպանություն տեսած, պատերազմը երկրորդ առաջ տանուլ տված իրենց նաև օգնությամբ դե թատրոն սարքել եւ հանդուրժել նման խոսակցություններ կարող եք ցույց տալ որևէ երկիր, որ այս բանը այսպես նստեն եւ հրամայեն բանակին, հա? Էրդողանը իրենց աղբերը, Էրդողանը իրենց վկա, վերցրեց գլխատեց գեներալներին, մի փոքրիկ փորձի համար, մինչև մի էլ ապացուցված չի, հեղաշրջում անում էին, թե չէ, բայց գլխատես վերջացրեց, սրանք բան են, ժուրնալիստ են տարել, իրենց տկետ այդ համախումբը, ովքեր որ սպասարկում են, սրանցը գիշեր-ցերեկ բաները փայլուն շորեր հակած, կարծես պարահանդես են գնում, այդ չէ աղջիկներ են գնում, կանգնած գիշեր-ցերեկ հարցազրույց են տալիս, բանակը կարգի բերեիք եւ բանակը չկողոպտեիք, կատարեիք ձեր բարդականությունը ոչ թե ինչ-որ մեկի հանդեպ, այլ ձեր հայրենիքի ու պետության հանդեպ, այսօր Նիկոլն է, վաղը կարող է Պողոսը լինել, մյուս օրը կարող Արամ է լինել եւ այլն, կատարեիք ձեր պարտականությունը, չէինք պարտվի եւ դուք էլ այս ողորմելի վիճակին մեծ չէիք հայտնվի, որ վազվզեիք այստեղից այնտեղ մամլո ասուլիսներ տայիք։ Դուք հիշեք գեներալներ, որոնք մամլո ասուլիսներ են կազմակերպում Ամերիկայում, Ֆրանսիայում, ել չեմ ասում Զանզիբարում, Տանզանիայում, հա? Տեսել եք ռուսական պետության մեջ, տեսել եք, բայց հա գեներալներ են սրանք, ինչ եմ ուզում ասել, իհարկե լավերի մասի խոս չկա, միշտ եղել է, միշտ էլ կլինի, բայց այս երևույթը պետք է վերջացվի։ Այսօր հիմա տեսնենք ինչն է ուրեմն նոր երևույթը, որովհետեւ նորը չլինի, այսօր պետք է իշխանություն այս հարցը պետք է փակի, մեկընդմիշտ, սրանք ոչ մեկին բացի իրենց չեն ներկայացնում։ Եվ սրանք ապստամբական վիճակում են, այդ բոլոր խաղաղ ցույցեր, ինչ խաղաղ ցույցեր, լեզուն են այլանդակում, հակամշակույթ են տարածում, եւ այլն, այս աղետալի ժողովրդի համար վիճակում քեֆ ուրախություններ են կազմակերպում։ Ինչի մասն է խոսքը։ Ռազմական դրության պայմաններում։ Հունական լրատվականները ըստ հունական լրատվականների սպասում է թուրք-ադրբեջանական պատերազմ, որի նպատակը Զանգեզուրի ճակերտավոր վերադարձն է։ Ըստ ձեզ մոտ ապագայում կա նոր պատերազմի հավանականություն։ Գիտեք, այդ հարցը մեր հայերիս համար ունի դասական պատասխան 100-200 տարի։ Քանի թուրք կա պատերազմի հնարավոր է։ Ուրեմն սա պատրաստվածության հետ չպետք է կապել։
բայց երկրորդ իմաստով ոչ։ Առայժմ ոչ, որովհետև զբաղված է Թուրքիան ուրիշ տեղեր, ուրիշ խնդիրներով, Միացյալ Նահանգները իրենց հետ շատերիս համար էլ դեռևս անհասկանալի է, Ռուսաստան եւ այլն, հիմա ինչ որ է։ Ուզում եմ ասել, բայց այս սարսափ տարածողներին պետք է ասեմ հերիք էլի զալլա տարածել, չգիտությամբ բաներ անելը։ Բայց ընդհանրապես եթե թուրք է, բարեկամներ մեր լավ բարեկամն է, պետք է իմանաք, որ դա միշտ կարող է լինել։ Հետևաբար այս կենսաձևը պետք է ունենալ, ոչ թե վաղը կլինի, չի լինի։ Հասկանալի։ Ինչը խթան կհանդիսանա երկրի այս իրավիճակից դուրս գալուն եւ կնպաստի զարգացմանը։ Դեստեյության վերջացած էս է նախագահ օրենքի ուժով գլխավոր շտաբի պետին կնշանակեն ուժային դե մի ժամանակ ազգային անվտանգության վրա են խաղում, չէ՞, մինչեւ կայունացրին, փոխեցին կտան մեկին, որը կայունացրեց, այսինքն այս բաղադրի չգնաց։ Այնտեղից էլ ազգային անվտանգությունը մի դերասան հայտնվեց բաներով էլ ինչ ասեմ, այն հնդկական ֆիլմեր, հնդիկների մասին տեսել եք ամերիկյան այս զարդարված բան էլի, այսպես։ Ուրեմն խայտարակություն ազգային անվտանգության կուսակցություն էլ բան կորչ չունեն սրանք։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ինչ է սպասում, այս հարցը պիտի փակվի, այսօր ես որ լինեի, այս գիշեր կփակեի հարցը։ Բոլորի մեկ-մեկ կհավաք է, ես զարմանում եմ, թե ինչու ջրցան մեքենա չեն օգտագործում։ Ջրցան մեքենան նախ վնասակար չի, ոչ մեր հայրենակցիներից ոչ մեկին վնաս չի տա, նաև ջրցանով այդ Բաղրամյանի այդ ամբողջ բողոքտան կլվացվի այդ աղտեղությունից եւ հուշից հակապետական այս ելույթների մասին։ Այսպես մի քիչ ասած ես մեջ իհարկե իրոնիա կա, բայց հարցը փակել է պետք, հիմա շտաբ, ինչ է պետք, շատ շտաբ պետության վերակառուցման, վերակազմակերպման ապարատի եւ Գառնանացանի տնտեսության վերականգնման ծրագիր պետք է ներկայացնել եւ արագ կերպով երկիրը այսպես մոդեռնիզացիայի տեսություն կա, մոդեռնիզացիայի կամ արդիականացման տեսության շրջաններում սոցիոլոգ եք շատ լավ գիտեք, այստեղ պետք է տեղափոխել եւ խաղաղ ու ստեղծագրար աշխատանքով զբաղվել, նաև այնտեղ հրապարակում կանգնածների դատերը վերջացնել, փողերը բերել ֆինանսավորել, դրանց փողերով պետք է ֆինանսավորվի Հայաստանի բանակի եւ պետության տնտեսության ուրեմն վերակառուցումը, որտեղ այդ փողերը իրենց չի, ինչ իրենց ուզում է ճղեն, իրենց չի։ Կամ գողացել են, կամ օտար պետությունից նվեր են ստացել։ Երկուսն էլ քրեորեն պատժելի է։ Ոչ մեկի աշխատավարձով հնարավոր չի հարստանալ այդ կարգի։ Ընդհանրապես հնարավոր չի, գիտեք, Հայաստանում աշխատավարձով կարելի է այսպես ապրել էլի, բարեկեցիկ եւ ամենաշատը եւ արժանապատիվ իհարկե, արժանապատիվ։ Պարոն Շիրինյան, ձեր կուսակցությունը քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունն է, հաճախ շփոթում են քրիստոնյա ժողովրդական դեմոկրատական են անվանում եւ այլն։ Խոսենք ձեր կուսակցության ծրագրերի մասին, ինչ ծրագրեր են։ Գիտեք, դե կարծում եմ սոցիոլոգիան պարզ է եւ մենա ով որ բան է։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունները 19-րդ իրենց արմատներով դարի ծնունդ են, դրանք կրոնական կառույցներ են եղել, հետո երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում եւ դրանից հետո մոդիֆիկացվել են աշխարհիկ կուսակցություններ են վերածվել, բայց արժե համակարգը բահել են քրիստոնեական բարոյականության եւ բարեկրթության շրջանակներում, ինչը քրիստոնյա Հայաստանի համար շատ ձեռնտու է, մանավանդ մեր ժողովրդի այսօրվա վերածննդի համար, ուրեմն սա ընդհանրապես։ Երկրորդը մենք ունենք մի սպეციფიკա, որն է դա։ Աստվածաշունչը ոչ միայն աստվածաշունչ չասենք, գումարենք ավելի շուտ։ Լայբնիցը այսպեսի միտք է ասում գերմանացի հանճարեղ փիլիսոփան, տրամաբանը եւ այլն, Լայբնիցն էլի ինչ ասեմ էլ։ Ասում է, որ Մովսեսի մարգարեություններում ըստ էության հիմնավորվում է այն թեզը, որ արարչագործությունը կատարվել է Հայաստանում, մարդը ստեղծվել է Հայաստանում, մարդու վերակազմությունը ուրեմն եղել է Հայաստանում։ Սա ըստ էության արարչագործության փիլիսոփայությունն է։ Ես մի բան էլ ասեմ Ջումայից, որտեղ եթե Ջումայից, եթե ուրեմն մարդիկ Լայբնիցին մասնագետները ավելի շատ կիմանան, չնայած շատ նրա կշիռը շատ բարձր է, չէ՞, դրամաբանի, մաթեմատիկները շատ լավ գիտեն։ Ուրեմն ասեմ Ջումայով, որ նա ինչ ասում, նա էլ ասում է ջրհեղեղից հետո ըստ էության մարդկության վերականգնումը տեղի ունեցավ Հայաստանում եւ այլն եւ այլն։ Ուրեմն սա մեզ համար փիլիսոփայություն է, տեսեք, ես դիտավորել եմ օտարին ասում, չնայած կվերադառնամ
Այստեղ է որ չէ, ասում եմ Նոյի չափ Արարատի գագաթից Նախիջևան տնկեց առաջին խաղողի վազը եւ գինի քաշեց, վայելեց գինին, ինչն է սա մարդկային քաղաքագրչության եւ մշակույթի բնորանը Արարատյան դաշտն է, ասմասի փեշերին հենց Նախիջևանը եւ Էջմիածինը, այսպես ասենք, սա մեզ համար փիլիսոփայություն է։ Ես ինքս կրճան փիլիսոփա եմ, 1000 մի կոնցեպցիաներ գիտեմ, եւ բայց վերջերս 10-15 տարի է, որ իմ պրպտումները բերել են այն բաներին եւ իմ համախոհները շատ մտերիմ նախկին ընկերներ, այսօրվա համախոհներ, մենք քննելով եւ այն տեսանք, որ իսկապես աշխարհը ծագում, մեր ժողովրդի ծագումնաբանություն, մեր հայրենիքի պետության ծագումն է, արչագործության հայրենիքում է տեղի ունեցել եւ մենք ունենք արդեն ես նույնիսկ կոդված եմ գրել առաջին անգամ արչագործության փիլիսոփայությունը որպես Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության գաղափարական հենք փիլիսոփայություն, տեսեք, սրանով առանձնացանք, որտեղ դուք ցույց տվեք որևէ կուսակցության ծրագիր, այսօր որտեղ այս մասով գրվում է, չի գրվում։ Դրա մասում են չէ, նպատակ չկա, նպատակը որ սա արչագործություն նպատակ է։ Ես ժամանակին նաև հեղափոխության օրին իմ ուսանողիներով այսպես առաջացրին ճերմակ կամ սպիտակ աղավների ամբողջ մի պատկեր եւ հեղափոխությանը լիցք էինք տալիս եւ չեք պատկերացնում ուսանողները ոնց էին լուսանկարվում գալիս էին եւ ասում էի գնում եք որտեվ եւ դեմքները փոխվում էր որտեվ դա իրենցն է արքետիպային իմաստով իրենցն է ուրեմն սա մեկ քաղաքական այդ իմաստով մենք ռոմանտիկներ ենք եթե կարելի է բայց փիլիսոփայության իմաստով իդեալիստներ ենք բարձ է չէ եւ աստվածաշունչն էլ ասում է հայոց համար առաջին եւ այլն, այս բաները շատ տարածված են։ Հիմա բայց քաղաքականության մեջ մենք դավանում ենք քաղաքական իրատեսության կամ քաղաքական ուրեմն ռեալիզմի սկզբունքը։ Մի քիչ մարքսիզմի շրջանում հասկանալու չի։ Լինել իդեալիստ, լինել ռեալիստ։ Սա այն գիտության պրիմիտիվության մեջ են կոնցեպցիայի։ Եվ հնարավոր է լինել ուրեմն այդպես իդեալիստ դավանել արարչագործության փիլիսոփայություն, դրա վրա մշակույթ պատկերացնել, հայրենիքի զարգացման պատկեր, այս բոլորը եւ դա մերն է, Հայաստանն է սա, ուրիշ բան չի։ Հիմա երկրորդը մենք քաղաքականության մեջ ես անձամբ դավանում եմ քաղաքական իրատեսության կամ ռեալիզմի սկզբունք, Էնդե Մորգենթաու, Արոն եւ այլն, ինչ եմ ուզում ասել, եւ Ռուբեն Տերմինասյան, Վահան Նավասարդյան, սրանք փառահեղ գլուխներ են, մեր Լևոն Շանտ, եթե կուզեք, եւ այլն։ Հիմա ինչ եմ ուզում ասել, այս շրջանակներում ուրեմն ես էլ մեթոդաբանության մասին, որովհետեւ առիթ չի լինի, որ ուրիշ անգամ ասեմ, կարիք չկա, դե ամեն անգամ սրանց մասին խոսելը ճիշտ չի, բայց նաեւ ես ուզում եմ մեր ունկնդիրները, որ շատ են, իրենք ուղղորդվեն դեպի գիտություն, հոգեվոր աշխարհ, դա առիթ է, որ սա նաեւ ասվի, որովհետեւ այս խճողված իրականության մեջ տեսնում եք, այնքան բան են խոսում, այնպիսի բան են խոսում, քիչ է մարդ գնա իր տնից պատուանից դուրս ընկնի վերջացնի այս ամեն ինչը։ Եվ մեր ժողովրդին այս Վազգենյանը ուրեմն պրագմատիզմով խրեցին ուրեմն գողության, հանցագործության, հայրենազրկության, մշակույթի ռաբիզացման այս ոլորտներ եւ արդյունաբերությունից զրկեցին հենց այս վարչապետի տեխնազուի դավանած սկզբունքներն են ինքը պրագմատիկ է հայկական պրագմատիկ գողանալն է պետությունից բարձրեց հետո եւ այլն Հիմա այդ քաղաքական իմաստով ես մի բան ունեմ, իդեալ ունեմ, չգիտեմ ինձ կհաջողվի թե չէ, բայց առաջարկում եմ։ Մենք ինչպես կարողանանք դուրս գալ այս դիխոտոմիայի շրջանակներից երկության, ազգային, ապազգային։ Ես կներեք բառը, զզվել եմ այդ արտահայտություններից, բարձում ես մեկ ազգային է, ինքը իրեն հրճագում է, բայց դրան ուղեղը խիստ սահմանափակ, այն մեկ եթե մի քիչ կրթություն ունի, բարձում ենք ապազգային է։ Հիմա քաղաքական սպեկտրի իմաստով իրականը որն է։ Եթե մենք նկատի ունենք խորհրդարանը ունի աճ եւ ունի ձախ։ Սոցիալիստներ եւ ազգայիններ ավելի ընդգծված ձախ են, ճիշտ է, լիբերալներ, չափավոր լիբերալներ, ուրեմն ժողովրդականներ եւ այլն, սրանք աճի մեջ են։ Հիմա սրանց տարբեր երանգները կենտրոնանում են ֆոկուսինման կենտրոն։ Այքանի որ Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը մայր կուսակցությունների օրինակով քույր կուսակցություններ կներեք
ԿԴՄ-ն, Գերմանիայում աշխատանքի կուսակցությունը, Ավստրիայում եւ այլն, կամ քրիստոնեա-սոցիալական միությունը Բավարիայում եւ այլն։ Ուրեմն այս կուսակցությունները լինելով ժողովրդական, բարձ է որ սոցիալիստ չեն եւ ազգայնական չեն, բայց ազգային են մշակույթով, այսինքն շատ ավելի խորքի մեջ են ազգային, քան կարելի է ճղճղոցով ազգային լինել եւ այս աչուծախ Այդ պարագայում, քանի որ մենք դավանում ենք, այստեղ կա մի նրբերանգ, որ տնտեսագետները շատ ավելի շուտ են հասկանում, ուրեմն սա մեր դավանած սկզբունքին լիբերալը չափավոր է, օրդո լիբերալ է, կարգի կանոնի մեջ օրդոն կարգ է նշանակում, սա նշանակում են լիբերտալիզմից կամ ծայրահեղ չէ, լիբերալիզմից կուսակցությանը բերես դեպի կենտրոն է քաշում, որտեղ ինքը լինելով ազատական, ծայրահեղ ազատականությունը չի ես կարծում եմ ծայրահեղ ազատականությունը Հայաստանի համար ձեռնտու չի, չեմ ասում սխալ է ճիշտ է, որտեղ մենք ունենք շրջապատ, մենք ունենք պատմություն եւ մենք ունենք 5-րդ շարասյուն, եւ այս անտերը մեզ ուղեկցելի է գուցե 5 դարել, շարասյուն 5-րդ, այսինքն օտար երկրների ուղղակի կամ անուղղակի այդ գիտեք ինչի մասն է խոսք, հետեւաբար այդ ազատականությունը չի կարող պետության կազմակերպված ավելի բարձրաշրջան ապահովել, ուրեմն կարծում եմ այս օրդոլիբերալը չափազանց ձեռնտու է, որտեղ իրավական պետությունը զուգորդված է տնտեսական ազատականության հետ, ազատ նախաձեռնության սկզբունքի հետ։ Սա շատ ձեռնտու է մեզ համար, նաև կենտրոնի, այսինքն հավասարակշռություն պահող ուժ է դառնում։ Այսօր ինչու Հայաստանի հասարակությունն այսպես բզգտված, որտեղ կա մի քանի կողոպտիչների հարուստ Ես ընդհանրապես դեմ չեմ, ասի որը մեկը դեմ չի կարող լինել հարուստներին։ Այս արհեստական, այս ինչ ձևերով հարուստների մի ընտանիքներ, որոնք քանդում են երկիրը, պետությունը տեսեք մի մասը, իսկ եթե հարստանում են, յուրբեն Աստված իրենց հետ, ով է դեմ։ Ուրեմն այս պայմաններում մեզ պետք է իրավական պետությունը ժողովրդավարության հետ զուգորդել, բայց պետության կարգավորիչ ֆունկցիան ընդգծված լինի։ Նաև այս անցման շրջանում ենք, որ պետությունը պետք է օգնի մինչև ազատ նավարկություն դուրս կգանք, ուրեմն սա մեր ուրեմն դավանած սկզբունքն է պահպանողականության որոշակի երանգներով, ով որ ուզում է պետության վերաբերյալ մեր պատկերացումը հասկանալ, ձեռնտու կլինի յուրացնի Հեգելի այն միտքը, որ մարդկային մշակույթի բարձրագույն դրսևորման ձևը պետականությունն է։ Եվ տեսեք պետության հետ ինչպես են վերաբերվում սրանք, ուրեմն որտեղ ամեն ինչ ինքը բաներ ունի եւ այն, սա բարձր մշակույթ է ենթադրում այնտեղ չկարացնեմ շատ մեր ժողովրդի հատկության համար չափազանց կարեւոր բան։ Նման տիպի կուսակցությունները շեշտը դնում են առաջին հերթին մարդու մեջ ամբարված ստեղծական ուժերի բացահայտմանը, որ մենք ասում ենք հայ անհատապես ուժեղ է, խթանել նրա ներքին պոտենցիալը, բայց պետությունը պետք է հիմա օժանդակի, որովհետև այս քաոսի վիճակում այսպես է։ Եվ այսպես ուրեմն մեր մշակույթ եւ այն չեմ ասում, որովհետև բարձր աճ կենտրոն է սա, աճ կենտրոն է, որը կունենա հավասար, եւ մենք խորհրդարան եթե անցանք Մենք այդ հավասարակշռողի ֆունկցիան ավելի կմշակենք, տեսականորեն ամեն ինչ բարձ է, կօգնենք եւ մենք կունենանք այս բևեռացումը մեծ քանի հարուստներ, որոնք արհամարում են եւ որոնց համար ժողովուրդը ժեխ է, իսկ իրենք աղբ են իմ իմացածով, հասկացածով, որտեղ ժողովուրդը այն է ինչ որ կա եւ նա աստվածային է, քննարկել հնարավոր չի ժողովրդի ինչ է։ Դա մեր ժողովուրդն է եւ վերջ մանավանդ աշխարհի կողմից ընդունված։ Ուրեմն այս աղբը այլևս չի կարող նրան այսպիսի բաների տանել, ուրեմն այս մասն էլ խոսքով պետության այդպիսի պատկերացում եւ այլն մնացածը ինչ ասեմ, կտեսնենք ժամանակին տեսություն ավելի կբացատրենք սոցիալական ոլորտը։ Ես ունեմ մի իդեալ, որը դրա հետ համընկնում է, սրանով երևի վերջացնենք։ Ես կարծում եմ, որ Հայաստանում հարուստներ շատ պետք է լինեն։ Շատ պետք է լինեն, բայց աղքատ չպետք է լինի։ Հայաստանում աղքատ չպետք է լինի։ Մեր աղքատը միջին խավ թող լինի, եթե միջին խավ եղավ, այն հարուստը կլինի միջին խավ, մեծ հարուստը կլինի եւ այն, որտեղ շկալան տեղաշարժվում է, քարացած բան չի։ Եվ եթե կա աղքատել հասարակությունն ու պետությունը իր այդ հատվածին, որը մեկ բախտի բերումով ասում են, որը կյանքի ճակատագրով եւ այլն, եթե լուսանցքում է հայտնվել եւ չի կարողանում պետությունն ու հասարակությունը նրան պետք է տանեն
ուրեմն այս ուշադրության կենտրոնում պիտի լինի եւ նա իհարկե նա չպիտի խրախուսվի որ ծուլություն անի չաշխատի բայց բարեկեցիկ կյանքի մոտիկ պիտի ապրի մինչեւ բարձր որ էստեղ ուզում եմ ասել եթե մենք այս սպեկտրը կարողանանք միջինով կանոնավորել մեր հասարակությունը կլինի ուժեղ մեր հասարակությունը կլինի այնպիսին ինչպիսին աշխարհի լավ պետություններն ամերիկան ասեն որտեղ մարդիկ գիտեն թե ամերիկայի հարստությունը միլիարդատերերի մեջ է ոչ միացյալ նահանգների հարստությունը միջին խաղի կայուն բարեկեցիկ աշխատող խավի մեջ է ես ուզում եմ որ մեր երկիրը այսպեսին լինի առանց աղքատների պետության կարգավորիչ ֆունկցիա ու մի խոսքով այսպես գուսակցությունը կա այդ բոլոր հարցերը տեխնիկական վերջացել են պետության հետ հարաբերությունները վերջացել են ընդ որում առաջինը էսներ օրենքի խստացված պայմաններում ենք մենք այդ սերտիֆիկատը ստացել կամ գրանցումն անցել հիմա կազմակերպական բուռն շրջան ենք ապրում գիտեք էլի տեսություն գործնական եւ այլն եւ հույս ունենք որ մեր ժողովրդի քրիստոնեական արքետիպային հա մշակութային դավանանք ունեցողը գալու է դեպի մեզ Եվ այդ իմաստով խիստ ազգային ենք։ Պարոն Շիրինյան, ցանկանում եմ հաջողություն մաղթել ձեզ եւ կրկին շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Արարատ մամուլի ակումբի հյուրն էր քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանը, ստեղծությունից։